Սկսեմ ձեր հարցերին պատասխանել հարգելի Վահե, տեսեք, ոստիկանության կողմից անհամաչափ ուժի եւ կոնկրետ բռնության դեպքերը մեր կողմից նույնպես արձանագրվել են եւ համապատասխան պարզաբանումներ ու նաեւ հաղորդումներ են ուղարկվել իրավապահ մարմիններին։ Ենթադրում եմ դուք, մենք առնվազն ծանոթվել ենք մի քանիսի դեպքերով, որոնք ավելի վաղ էին տեղի ունեցել, օրինակ մայիս 1-ից հետո էին տեղի ունեցել, որ որոշների դեպքում ծառայական քննություններ էին սկսվել, որոշների դեպքում դատախազություններ որոշակի հաղորդումամբ էր հանդես եկել նյութեր նախապատրաստելու վերաբերյալ։ Երկրորդ, մյուս դրվագը, որ ասացիք, վարչապետին ուղեկցող ոստիկանության ծառայողի մեքենայի կողմից անձին մահվան հասցնելու, եւ այս դեպքով մենք նույնպես հենց նույն օրն ենք ուղարկել պարզաբանումներ ենք պանջել, եւ նաեւ տեղեկացված ենք այս պահին, որ եթե նախապես խափանման միջոցը անձի նկատմամբ կիրառվել էր ստորագրություն չհեռանալու մասին, այնուհետեւ հաջորդիվ փոխվել էր եւ կալանքներ կիրառվել, այս պահին կալանք է կիրառված նշված անձի նկատմամբ, այսինքն ասել, որ կոնկրետ այդ դրվագով որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել, պրոցեսը ընթանում է եւ սա մեր պրոցեսը հետ ընթանում է եւ մենք հետեւում ենք այս պրոցեսին ու նաեւ հետա շարունակաբար հետեւելու ենք, բայց նաեւ կարեւոր է այստեղ արձանագրել, որ ոչ միայն պիտի արձանագրենք ու իրավական գնահատականներ համապատասխան մարմինների դատանի կողմից տրվեն դեպքին, բայց նաեւ պիտի նաեւ հետեւություններ անենք, ինչպիսի քաղաքականություն, ինչպես փոխենք այդ ծառայության վարքագիծը կամ ինչպես փոխենք այդ ֆունկցիոնալը, որ նման դեպքերից նաեւ խուսափենք ու բնականաբար, հարգելի Սյուզի, ես շնորհակալ եմ, որ դուք թույլ եք տալիս ձեր գործընկերոջ հարցին պատասխանել։ Սյուզի, հարգելի Սյուզի, ես ներողություն եմ խնդրում։ Ես խնդրում եմ։ Հարգելի Սյուզի, ձեր ելույթը ավարտվեց, կարծեմ թե։ Դա ելույթ էր։ 40 րոպեանոց ելույթ եք ունենում։ Մենք բացակայում ենք ձեր աշխատանքի դասակարգ հարգելի։ Ես 15 րոպե ունեմ, եթե Սյուզին շարունակելու է ելույթ ունենալ, ես ստիպված չեմ կարողանալ պատասխանել ձեր հարցերի պատասխանների։ Ես ներողություն Վահեի հարցի վերաբերյալ վերջին միտքը ասեմ, հաջորդիվ էստեղից հարց եւ հաջորդիվ սարկից, եթե կարելի է։ Ձեր ասած բոլոր դեպքերի հետ կապված, որին մենք հետեւում ենք, դուք նշեցիք ակտիվիստներին բերման ենթարկելու եւ այլն, առնվազն մեծ ստացած պատասխաններով ներկայացվել են կոնկրետ հանցագործության հատկանիշ պարունակող, այսինքն արարքներ, կասկածներ, որոնց շրջանակներում անձին վերման են ենթարկվել, ձերբակալվել են եւ այլն։ Մենք շարունակելու ենք հետեւել այս պրոցեսներին եւ հավատացած եղեք, որևէ մեկը, որևէ կոնկրետ առերևույթ հանցագործության հետ կապ չունեցող արարքի հետ կապված կամ քաղաքական հայացներում մենք բնականաբար չենք հապաղելու հետեւություններ անելու մասով։ Դաշնակցականների երիտասարդների կալանավորման հետ կապված մենք իրականում պարզաբանում ուզել ենք իրավապահ մարմնից, որովհետև գիտեք, իրենք տեղեկատվություն ունեն ամբողջական եւ այսպես արագ հետեւությունների համար շատ ռիսկային է նման արագ հետեւություններ անել։ Պիտի ստանալ իրավապահ մարմնի կողմից, արդյոք ի՞նչն է հանդիսացել հիմքը, որ հենց հիմա է անձի նկատմամբ կալանք կիրառվում, այսքան ժամանակ երկար քննված գործի վերաբերյալ։ Ըստ այդմ կարող ենք անել հետեւություններ, երբ որ կստանանք պարզաբանումներ։ Եվ որ խոսքը վարչապետի Արտուր Շահրասյան մասնակցության դժբախտ կատարի մասին է, մենք հրապարակված կադրերից տեսանք, որ երբ որ կնոջը հարվածում է մեքենան, հետո Արտուր Շահրասյանը այդ թվում նաև այն մեքենան, որի մեջ Նիկոլ Փաշինյանն է գալիս եւ անցնում է այդ
դա ավտոմատիկ կարիք ունեցող կնոջ մոտով եւ չի կանոնում օգնություն չի ցուցաբերում սա արդյոք դուք նախ ինչպես եք սա գնահատում արդյոք պետք է կաներ վարչապետը թե ոչ եւ չեք կարծում որ սա գոնե նաեւ եթե վերցնեմ որ իրավունք չուներ հա ինչ որ օրենքների են համանում այդ քաղաքական թիմի այն հայտարարությունները որ քաղաքացին մեր համար բացարձակ արժեք է ժողովուրդը որոշել այդ հայտարարությունը եւ այս տեսարանը իրար հետ առավել չունի ձեր հարցը հասկանալի հարգելի նարեկ ես ես հարցին մանրամասն անդրադարձել եմ մայիսի 3-ին դեռևս մամուլի օրվա արդիվ ունեցած ասուլիսի ընթացքում եւ հստակ արձանագրել եմ որ մեր ուսումնասիրություններն են վկայում, որ չկա որևէ օրենք եւ չկա որևէ կանոն ըստ այդմ, որի ուղեկցող ոստիկանության մեքենան չպետք է կանգնի եւ կարող է լքել վթարի վայրը, ինչը կոնկրետ տեղի է ունեցել եւ առնվազն այս արձանագրումն է։ Երկրորդը մարդասիրության առնվազն ինքոմից հենց մարդասիրական ժեստի անուն է արձևակերպում է տրվել, որ անձիկողմից ծառայության մեքենայի կողմից վթարման պայմաններում անձուղակի չի կանգնել։ Ինչ վերաբերում է վարչապետ ես հետաքրքրվել եմ, կոնկրետ հարցրել եմ եւ ձեզ ուզում եմ վստահեցնել, որ վարչապետը տեղյակ չի եղել առնվազն ինձ ներկայացված տեղեկատվությամբ, չի ընկալել ինչ է տեղի ունեցել, այսինքն ինքը տեղեկացված չի եղել։ Հակառակ դեպքում հարգելի նարեկ, իրականում եթե հիշում եք կորտեժը շատ արագ է անցել եւ այսպես որևէ կասկած չունեմ, որ առնվազն ուր էր շտապելու լինել, ինքը պետք է կաններ, պետք է իջներ, որովհետև առնվազն մարդասիրական բան է։ Ես ինքս հետաքրքրվել եմ հենց այդ հարցով ու պատասխանը դա է եղել, որովհետև կասկած չունեմ, որ որևէ անձ, անկախ նրանից նրա պաշտոնը, առնվազն մարդասիրության ժեստեր կանգնել եւ արձանագրել։ Ինքս հետեւելու եմ գործընթացին, որ ոստիկանության ծառայությունը մեղավորի պատժելության սկզբունքը վրա հասնի։ Ես տեղյակեի վերջին տեղեկատվությամբ, որ կալանք է կիրառվել նրան նախաքննության մարմնի կողմից, շատ լավ, մենք կհետևենք այդ պրոցեսին։